Վերջին տեղեկությունները Միացյալ Նահանգների կոնգրեսի ընտրություններից այս անգամ ընտրվում էր ներկայացուցիչների պալատի ողջ կազմ ու սենատի 1/3-ը։ Պալատում վերահսկողությունն անցնում է հանրապետականներին, իսկ սենատում տեղերը գրեթե հավասար են բաշխվել։ Հանրապետականներին ըստ NBC-ի հաջողվել է զբաղեցնել 220 տեղ, իսկ դեմոկրատները 215 տեղ։ Արդեն իսկ հայտնի է, որ ազդեցիկ հանրապետականները հաղթել են Ֆլորիդայի, Տեքսասի և Ջորջիայի նահանգապետի ընտրություններում, իսկ երկու նահանգներում երկու տեղ անցել է դեմոկրատներին։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ, արդյոք հանրապետականների սպասվող հաջողությունը բխում է հայերի շահերից։ Հիշեցնեմ, անցած դարի 80-ականի 90-ական թվականներին Ամերիկա հայերի մեծ մասը ձայն էր տալիս հանրապետականներին, և հավանաբար գլխավոր պատճառն այն էր, որ Կալիֆոռնիայի նահանգապետ էր հանրապետական Ջորջ Դուքմեջյանը, որի շուրջ ձևավորվել էր այսպես ազգությամբ հայ գործիչների մի կուռ խումբ, որոնք շարունակեցին իրենց կարիերան հանրապետական կուսակցությունում Դուքմեջյանի քաղաքականությունից հեռանալուց հետո էլ։ Բայց արդ վերջին 20-25 տարվա ընթացքում շատ ավելի հայամետ կեցվածքով են հանդես գալիս դեմոկրատները, և դա է պատճառը, որ Ամերիկա հայերը վերջին երկու տասնամյակի ընթացքում կարող եմ ասել գերադասում են դեմոկրատների ձայն տալ։ Համենայն դեպս, եթե նայենք կոնգրեսի հայկական խմբի կազմին, կնկատենք, որ ճնշող մեծամասնությունը հայամետ կոնգրեսականների և սենատորների դեմոկրատ է։ Եվ այն, որ պալատում վերահսկողությունը անցնելու է հանրապետականներին, իհարկե չի կարող բխել Հայաստանի և Ամերիկա հայերի շահերից։ Դե կարևորագույն կոմիտեները կանցնեն հանրապետականների վերահսկողության ներքո, իսկ պալատի նախագահ կընտրվի հանրապետական գործիչ, այսպիսով Նենսի Փելոսին կզրկվի իր պաշտոնից, իսկ իր հետ իր Երևան կատարած այցի ընթացքում կարևոր համաձայնություններ էին ձեռք բերվել, որոնք հնարավոր է ամբողջությամբ չհաջողվի իրականություն դառնալ։ Հանրապետականների հաղթանակից հետո ամենայն հավանականության ստորին պալատի նախագահ կընտրվի հանրապետական գործիչ Քևին Մակարտին, ով որևէ կերպ իրեն չի դրսևորել հայերիս համար կարևոր հարցերում։ Արդյոք իսկ հետաքրքիր է, ինչ ցուցանիշներ են արձանագրել հայամետ գործիչները։ Հայկական խմբի գրեթե բոլոր անդամները մասնակցել էին այս ընտրություններին, այսինքն կրկին հայտ էին ներկայացրել մասնակցելու, բացի հայկական ծագում ունեցող կոնգրեսական Ջեկի Սպիրից, ով դեմոկրատ էր և Կալիֆոռնիայի Սան Ֆրանցիսկոն էր ներկայացնում, Տիկին Սպիրը, ով արդեն 14 տարի կոնգրեսում էր, որոշեց, որ բավական է զբաղվել օրենսդիր գործունեությամբ, ժամանակն է թոռներին դաստիարակել։ Դա մեծ կորուստ էր իհարկե հայկական լոբիստական կազմակերպությունների համար։ Փոխարենը նաև ասեմ, որ այս ընտրություններին չի մասնակցում ադրբեջանական և թուրքական լոբի առաջնորդներից մեկը, Օհայոն ներկայացնող Թիմ Ռայանը։ Իսկ մնացած բոլոր հայամետ կոնգրեսականները մասնակցում են այս ընտրություններին և վայելում են հայկական կազմակերպությունների աջակցությունը։ Հայ դատի հանձնախումբը հրապարակել էր ցանկ իր կողմից պաշտպանվող թեկնածուների, 88 անձ է այդ ցուցակում ներգրաված, և դեմոկրատներ և կոնգրեսականներ պալատում և սենատում, և այդ ցանկում գործիչները այսպես նշված են թվերով և նշաններով, կախված դրանից, թե որքանով են նրանք հայամետ, այսինքն ամենահայամետ գործիչները հիշատակում են այդ ցուցակում A+, A+ նշանով, և պետք է նշեմ գովունակությամբ, որ բոլորը A+ նշածով կարծես թե վերընտրվում են, կամ արդեն վերընտրվել են, կամ վերընտրվելու շատ բարձր շանսեր ունեն։ Եվ ընդ որում ասեմ, որ բավական մեծ տարբերությամբ, կոնկրետ նրանցից մի քանիսի արդյունքները հիշատակեմ, բավական տպավորիչ է։ Նենսի Փելոսին 81% ձայն է հավաքում, Ադամ Շիֆը 72%, Աննա Էշուն, ով հայկական ծագում ունի, 58%, Դեվիդ Վալադաոն 54%, Ջիմ Քոստան 53%, Ջուդի Չուն 64%, Բրեդ Շերման 65%, սենատոր Մարկ Ռուբիո 58%, բավական լավ ցուցանիշ է, և կարծում եմ հայկական լոբինգը կարողանա առնվազն պահպանել իր դիրքերը պալատում և սենատում, եթե չասեմ, որ հնարավոր է նաև հզորացնի։ Արդյոք Ամերիկա հայերի ուշադրությունը սևեռված է Փենսիլվանիայի ընտրատարածքներից մեկի վրա, այն պարզ պատճառով, որ այնտեղ թուրք ազգությամբ թուրքեր առաջադրվել։ Ես կասեմ, որ խնդիրը այն չէ, որ թեկնածուն ազգությամբ թուրք է, այսպես որևէ ազգային խտրականության առիթ չկա այստեղ տեսնելու, բանն այն է, որ առաջադրված թեկնածու Մեհմեդ Օզը Թուրքիայի քաղաքացի է,
Թուրքիայում իշխող կուսակցության անդամ է եւ նախագահ Էրդողանին անձնապես մտերիմ մարդ։ Ամերիկյան օրենքը չի արգելում երկքաղաքացիություն ունեցող անձանց առաջադրվել որպես թեկնածու, բայց ակնհայտ է, որ ընտրվելու դեպքում այս անձնավորությունը դառնալու էր ազդեցության գործակալ Անկարայի ձեռքում եւ ավելի շատ հավանական է, որ ավելի բարձր ուրեմն դներ իր էթնիկ համայնքի շահերը ազգային պետական շահերից։ Եվ դա է պատճառը, որ հայկական կազմակերպությունները բավական մտահոգ էին, մանավանդ նկատի ունենալով այն, որ նա բացահայտ սադրում էր Ամերիկա հայերին, ըստ էության ժխտելով հայոց ցեղասպանությունը եւ աջակցություն հայտնելով Ադրբեջանին։ Ընդ որում, հետաքրքիր է, որ այդ անձնավորությունը Մեհմեդ Օզը նաեւ հակահրեական հայտարարություններով էր հանդես եկել, եւ այս հարցում հայկական, հրեական, հունական եւ քրդական լոբիստական կազմակերպությունները համատեղ էին գործում։ Նրա մրցակիցը Փենսիլվանիայի նախկին փոխնահանգապետ Ջոն Ֆետերմանը հակառակը բավական հայամետ գործիչ է եւ վայելում էր հայ համայնքի աջակցությունը։ Վերջին տեղեկությունների համաձայն գրեթե հավասար են այս երկու մրցակիցները։ Մինչ այդ առավոտվա դրությամբ Ֆետերմանը մոտ 1 ձայն տարբերությամբ առաջ էր ընկել, ավելի թարմ տեղեկությունները վկայում են այն մասին, որ տարբերությունը գրեթե այսպես ջնջվել է։ Այս պահին, այսինքն կես ժամ առաջ իմ ստուգած տեղեկությունների համաձայն, Ֆետերմանը 50.3 տասնորդական ձայն էր հավաքում։ Հույս ունենք, որ այս տենդենցը կպահպանվի եւ ի վերջո նա հաղթող կճանաչվի։ Շնորհակալություն արձակ։